առանց կավառության ընդհանրապես դերը կուսնեի փոխանակ։ Ընդհանուր այդ ինչ որ հասցնի որևէ քննարկում չի եղել։ Իսկ Ալիևի հետ հանդիպումը Մոսկվայում ամբողջովին այդ հարցը մամուլի հրապարակումների շրջանակում որևէ դրա մասին խոսք եղավ կանոնով։ Որևէ մեկնաբանություն չեն տալու։ Կանոնավորության հանդիպումից դուրս ինչպես է պատկերացնում հիմա լուսումը հետագա անելիքները ինչ պետք է անել փոխսիջումների մասին է խոսում նաև վարչապետը հարցազրույցում է ասել։ Այս պահին որևէ մեկնաբանություն չի։